Նորմալ եք համարում, որ պետությունը Փաշինյանի ընտանիքի համար օրական ծախսում է 1,5 միլիոն դրամ։ Այո։ Ես գործ չունեմ այդ բաներից։ Իհարկե ոչ, նորմալ չի։ Իսկ ինչու պետք է այդքան ծախսի, իսկ այն անօգնականները մնան սոված։ Թող դրանից կեսը տան Փաշինյանին, մնացածը ապահովեն աղքատներին։ Իսկ արդյոք կանեն այդպես։ Չեն անի։ Բա իրանց գրպանը ինչ դնեն։ Միայն թե ինչ որ խոսում եմ, չկտրեք։ Թող լսեն բոլորը, այո։ Փաշինյանը թույլ չի տա, որտեվ ինքը սոված չի կարող մնալ։ Մոռացել ա իրա հին օրերը, որտեղից եկել, ինչ ա դառել։ Հիմա նման մարդկանց էլ վերևից ա նայում, որը շատ սխալ է։ Եթե իրականություն է, իհարկե ոչ։ Ճիշտ չի, ինչի պետք է ինքը այդքան ես թոշակով ստանամ, ապրեմ, իսկ ինքը օրական այդքան ծախսի, նորմալ չի, ինձ թվում է այդ ձեր մոտ էլ է հարցը առաջացնում։ Ինչու՞։ Չի կարել, ուղղակի արդար չի ու վերջ։ Բոլոր ղեկավարների ծախսում է։ Ես Ղարաբաղից եմ եկած, չգիտեմ ինչ ա ծախսում։ Չգիտեմ օրական այդքան ծախսում ա թե չէ, համենայն դեպս երևի օրենքով ա որ ծախսում ա։ Նորմալ եք համարում, որ պետությունը Փաշինյանի ընտանիքի համար Փաշինյանը այսպես մարդ ա։ Նորմալ եք համարում, որ պետությունը Փաշինյանի ընտանիքի համար ծախսում է օրական 1,5 միլիոն դրամ։ Հենա այսօր настроение, սկացի արդեն վատացա։ Իհարկե չէ, բայց խնդրում եմ, ես շատ շտապում եմ, ինձ հարցեր էլ մեկ Մի փոքր, եթե կարող եք ասել, ինչու ոչ։ Որովհետև ինչի համար այդքան գումարներ ծախսեն պետական բյուջեից, երբ այնքան աղքատ, այնքան ուրիշ տեղերը ծախսեր կա։ Ինչի համար այդքան ծախսեն մի ընտանիքի համար։ Քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Փաշինյանն է, Քոչարյանին է, Սերժին է, Լևոնին էլ։ Ոչ մի բան նորմալ չէ դե։ Դա ժողովրդի թալան։ Ոչ մի բան։ Ես չեմ հասկանում, ոչ մի մենք ղեկավար տենց չի եղել մեր ժողովրդի համար։ Նորմալ եք համարում, որ պետությունը Փաշինյանի ընտանիքի համար ծախսում է օրական 1,5 միլիոն դրամ։ Բայց ո՞վ ասում։ Ես չեմ լսել։ Ես չեմ լսել այդպես։ Կառավարական տանը։ Ես չգիտեմ, հիմա կարող է կեղծ լուրեր են դրանք։ Իսկ հավատում Չէ, չեմ հավատում։ Ես ոչ Փաշինյանի ընտանիքից գաղափար ունեմ, ոչ էլ պետության ծրագրերից ու բաներից, էլ ինչ իմանամ, երևի նորմալ է, չգիտեմ։ Պետությունը Փաշինյանի ընտանիքի համար ծախսում է օրական 1,5 միլիոն դրամ։ Փաշինյանի Ինձ մի հարցրեք, ես քաղաքականություն շատ հեռու մարդ եմ, կներեք ինձ, Քաղաքականությունից չէի հարցնում, բայց Ինչ հարցեր էլ տաք, չեմ պատասխանում, քանի որ ուշանում եմ ավտոբուսից։ Նորմալ եք համարում, որ պետությունը Փաշինյանի ընտանիքի համար ծախսում է օրական 1,5 միլիոն դրամ։ Չեմ կարծում նորմալ է, բայց եկեք հանգիստ թողենք բոլորին իրանց տեղում։